Երեխաները դուք ճանաչում էիք, աղջիկների։ Այո, քեռուս աղջիկը, երեխեքն, քույրս թոռն են։ Դեպքի մասին ինչ կասեք, ինչպես է եղել դեպքը։ Դեպք եղել, ինչ որ տեղափոխվել էր, ջրի աղափի են կողմից գնացել են, ինչ որ իրանց այդ փոքր քրոջ վերցրել է, գնացել են կոմը, հասնել են կոմը իր այդ, չգիտեմ, ինչ ծառայությունը այնտեղ տանում։ Փոքր քուրը ընկել է, ուզեցել է մեծ քուրն էլ օգնության անել, ինքն էլ սոլ է տվել օտկել, նորից մեծ քուրն է ընկել է։ Էս պատահել է։ Տան ամենամեծն էր, 13-ամյա աղջիկը։ Չէ, մի հատ ունեմ մեծ, 10 տարեկան։ Ճիշտ է, որ ընտանիքը Արցախից է տեղահանվել։ Ոչ, նրանք Արտիկի շրջանից են։ Արտիկի շրջանից են, շուտ ամուսնալուծված է, ամուսինը վատ վիճակում է եղել, լավ չէ պահել իրան, բաժանվել։ Արտիկի շրջանից են, Հովդաշեն գյուղից։ Իսկ այդ օրը աղջիկներին մայրը, գիտեմ, աշխատանքի պատճառով միայնակ է թողել, այսինքն։ Չէ, ինքը միշտ, ասենք, երկու տեղ է աշխատում, որ, ասենք, համ տան վարձ է տալիս, համ փոքր երեխանց է պահում, այդ ինքը, ասենք, մեծի միշտ հույսով գնալել է։ Դա ինչ է, ասենք, վստահել է մեծ աղջկան, ինքը, ասենք, միշտ նայել այդպիսի, որ նորմալ կարգ կանոնով դաստիարակված, ասենք։ Ծառայության աշխատանքի վերաբերյալ ինչ կասեք։ Շատ լավ, մալադեց, շնորհակալություն, լավ, հոգատար։ Աղջկա հետ կապված որևէ տեղեկություններ կան։ Չգիտեմ, ես էլ չեմ խոսացել, չեմ։